ինձ ավելի շատ է զարմացնում ոչ թե Ռուսաստանից կամ Թեհրանից եկող հայտարարությունները, ինձ ավելի շատ է զարմացնում Հայաստանի ներսից հնչող հայտարարությունները, երբ որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, փորձագետներ, որոնք համարում են, որ TRIP-ը ճանապարհ է դեպի Հայաստանի կործանում։ Դեպի Հայաստանի կործանում տանում էր մեկ ճանապարհը, դա նոյեմբերի 9-ի փաստաթուղթն էր։ Փառք Աստծո, այդ ճանապարհը այլևս չկա, ավարտվել է մեզ համար։ Ճիշտ է, ավարտվել է Արցախի կորստով, մեր հայրենիքի մի մասի կորստով, բայց համենայն դեպս այդ կորստյալ հեռանկարները մեզ համար ավարտած են։ TRIP-ը զարգացման ճանապարհ է։ Այո, ինչպես եւ ցանկացած հարաբերություններում այստեղ կան ռիսկեր։ Այո, 5 տարի հետո, 10 տարի հետո կարող է իրավիճակ փոխվել։ Կարող է Ամերիկան ունենա շատ ավելի ուժեղ դաշնակցային հարաբերություններ Թուրքիայի հետ։ Այո, Ամերիկան կարող է իր արժեթղթերի մի մասը վաճառել Թուրքիային։ Օրինակ, կարող է, կարող է, կարող է չվաճառել։ Հիմա մենք ինչ անենք, նստենք այդ մասին մտածենք։ Այս պահին մենք ունենք սա։ Մենք չունենք այլընտրանք։ Պետք է գնանք այս ճանապարհով։ Ռիսկերը միշտ էլ կան եւ լինելու են։ Եվ որևէ մեկը չի կարող ասել, թե մի քանի տարի հետո ինչ է լինելու։